Այս երեխաները Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի ու Հայկական բարեգործական ընդհանուր միության Մալաթիայի հայորդյաց տան գեղանկարչության դասարանի սաներն են։ Այս անգամ բացօթյա դասի են մասնակցում։ Մալաթիայի հայորդյաց տանը գեղանկարչության երկու դասարան է գործում։ Սաները նոր հմտություններ են ձեռք բերում, մասնակցում են մրցույթների ու վերադառնում հաղթանակներով։ Ամփոփվել է Universe Art 2025 միջազգային փառատոնը։ Փառատոնին մասնակցել է 5-ից 18 տարեկան մոտ 600 երեխա։ Եզրափակիչ փուլում ցուցահանդես է բացվել Հայաստանի նկարիչների միությունում, ապա Հայ Սլավոնական համալսարանի դահլիճում տեղի է ունեցել հանդիսավոր մրցանակաբաշխություն եւ գալա համերգ։ Այս ստուգատեսից Մալաթիայի հայորդյաց տան գեղանկարչության երկու դասարանների 17 սան մրցանակով է վերադարձել։ 8-ը առաջին տեղ են գրավել։ Այս տարի ավարտել եմ դպրոցը, հիմա ուսումը շարունակում եմ Եվրոպական քոլեջում, լեզվաբանություն եւ HR բաժնում։ Դեռ 4 տարեկանից հաճախում եմ նկարչության։ Բացի այդ, մենթալ թվաբանության եմ հաճախել, ծրագրավորման կուրսերի, մասնակցել եմ մի շարք օլիմպիադաների, համերգների, մենթալ թվաբանությունից միջազգային օլիմպիադայում առաջին տեղ եմ զբաղեցրել։ Նաև զբաղվում եմ սպորտով, կարատեյով։ Նկարչությունը բացառիկ տեղ ունի։ Իրականում այդքան երկար ժամանակ չեմ տրամադրել թեմա ընտրելու համար, որովհետև քննաշրջանից հետ էր համընկել։ Նկարել եմ այն, ինչ առաջինը մտքիս եկել է։ Ծաղիկների դաշտ եմ նկարել, նկարիս անունը տրամադրություն էր, որովհետև իսկապես տրամադրություն է բարձրացնում։ Հիմնական զբաղմունքս նկարչությունն է, չեմ պատկերացնում ինձ առանց նկարելու։ Իմ նկարը նատյուրմորտ էր։ Ես շատ եմ սիրում նատյուրմորտներ նկարել։ Որոշեցի ինքս ինձ նկարել, բայց շատ գեղեցիկ գույներով, արտահայտիչ գույներով եւ ինչ-որ կենդանու հետ։ Որոշեցի կատու, որովհետեւ ես կատուներին շատ եմ սիրում։ Կլինի արդեն 17 տարի, որ աշխատում եմ։ Տարբեր տարիքի երեխաների հետ եմ աշխատում, փոքրիկներից մինչև 18 տարեկան, 6 տարեկաններից մինչև 18 ու տարիներ շարունակ երեխաները հաճույքով հաճախում են դասերին, սերնդափոխություն ունենք, այս տարի բոլորը ավարտել են, նոր բալիկներ ենք ընդունում, նոր աշակերտներ ունենք։ Նկարչության մյուս դասարանից Universe Art փառատոնին մասնակից սաները նույնպես հաղթանակներով են վերադարձել։ Դասարանի մանկավարժ Լիլիթ Պետրոսյանը Արցախից է, այնտեղ նույնպես նկարչություն է դասավանդել։ Ունեմ 18 երեխա այս պահին, նու, շատ գոհ եմ երեխաներիցս, հաղթանակին 7 մրցանակ բերեցինք առաջի տեղ ու 3 երկրորդ տեղ ենք բերել։ Մալաթիայի հայորդյաց տանը 15 դասարան է գործում։ Երեխաները ընդգրկված են պարի, թատրոնի, շախմատի, խեցեգործության, մանրանկարչության, ավիամոդելավորման, քանդակագործության, փայտի, կտորի գեղարվեստական մշակման, երաժշտական մի շարք գործիքների, անգլերենի դասարաններում։